Պարոն Սուքիասյան, միացրեք խոսքը։ Մի քանի հարց ունեմ։ Նախ առաջինը ես կավելացնեի տիկին Խամոյանը ուրիշ ուղղությամբ է գնում գնացքի այն մյուս հատվածներ ոնց որ ընտրե, բայց ես ուզում եմ ինձ ավելի շատ ասեք պոտենցիալը, ինչ կարգի պոտենցիալն է, ամբողջ աշխարհում կարողանանք հայկական ապրանք վաճառենք։ Հիմա չգիտեմ ինչեր ենք խոսում ստեղ։ Սա առաջինը։ Իսկ ամենագլխավոր հարցը այդ համաձայնագրերը, որ կնքում եք, ինչ ունենք այսօր այդ նախկին կնքածներից Հայաստանի Հանրապետության շահը որտեղ է, կարող եք ինձ մի քանի տողով բացատրել, որ նախկինում աշխատել ենք, էս ա եղել։ Ոնց որ ծաղիկը եկել ենք 7% ենք հասցրել։ Մյուսը ինչ ենք արել։ Ինդոնեզիայի հետ հիմա համաձայնագիրը համաձայնեցնում եք, որ կնքեք։ Ինչ պատկերացումներ ունեք, ինչ նախնական հաշվարկ կա, ինչ ենք վաճառելու, ինչ ենք ներմուծելու, որ ավելի մրցունակ լինենք, ինչ որ հումք ենք բերելու, որ երկրից ինչ ենք անելու։ Մյուսը, գնողունակության հետ կապված էլ տիկին Խամոյանին պետք է ասեք, որ եվրոպական շուկան ավելի գնողունակ է, եթե ուզում ես մի բան վաճառես, քան այլ շուկաները։ Դրա համար մեզ այդ գնողունակ շուկան է պետք։ Ինչու են եվրոպացիները պայքարում ամերիկյան շուկայի համար, որտեղ Ամերիկան էլ է գնողունակ շուկա։ Շնորհակալություն։ Այս հատվածներն է մեզ պետք։ Ինչ ենք անելու։ Հետո մյուսն էլ չեք ասում դուք։ Հիմա այսօր հայտարարում են, ասում են նախկին սովետական միության երկրների համախառն ներքին արդյունքով ով որ տեղում է։ Կարդացել եք, նայել եք, հենց ռուսական ալիքներն են հրապարակում։ Առաջի 3 մերձբալտյան երկրները հանեք, Հայաստանը երրորդ տեղում է, Ռուսաստանից, Ղազախստանից հետո, Բելառուսից էլ առաջ։ Համախառն ներքին արդյունքով, շնչին ընկնող։ Սա բարձրաձայն խոսեք, որը չենք խոսում։ Այդ սա ճիշտ տնտեսական քաղաքականության արդյունքում է եղել։ Շնորհակալություն։ Մնացածը շարունակեք։ Շնորհակալ եմ, պարոն Սուքիասյան, դա փաստ է եւ փաստ է եւ դա պետք է նշել, որ մենք այս տարվա արդյունքներով արդեն իհարկե դեռ Արժութի միջազգային հիմնադրամը չի հրապարակել վերջնական արդյունքները, բայց նախնական ունենալու ենք 8500 դոլարից ավել հնա մեկ շնչի հաշվով, հա, եթե դա որը դուք արդեն նշեցիք բավականին բարձր ցուցանիշ է եւ ըստ էության վերջին 7-8 տարիների կտրվածքով ավելի քան կրկնապատկվել է։ Սա շատ կարևոր ցուցանիշ է։ Խոսեմ համաձայնագրերի մասին։ Մենք համաձայնագրերին իմիջիայլոց շատ լուրջ ենք վերաբերում, որովհետև այդ համաձայնագրերը կլինեմ անկեղծ, ինչքան հնարավորություն են բացում, այնքան եթե լուրջ չենք մոտենում, կարող են մարտահրավերներ ստեղծել։ Այսինքն եւ մեր գործընկեր երկրներն էլ այդպես վարվում եւ մենք անկեղծ ենք այդ բանակցություններում։ Եւ ամեն երկիր, ում հետ բանակցում ենք, ինքը ասում է, օրինակ, SSS ապրանքները եկեք այնուամենայնիվ ենթադրենք մաքսը պահենք կամ չլինի զրո։ Մենք ասում ենք SSS ապրանքների դեպքում, օրինակ, եկեք պահենք մաքսը զրո կամ որոշակի ավել, որովհետեւ երկրները ամեն երկիր ունի որոշակի ապրանքներ եւ կամ որոշակի դիրքավորում եւ այդ դիրքավորումը կարող է կորցնել շատ արագ, եթե այդպիսի խնդիրներ լինի։ Այսինքն այստեղ անկեղծ բանակցություններ են Ես ներողություն, մեր պոտենցիալը ինչքանով ենք կարողանալու ավելացնել։ Այդ սփյուռք ունենք, մի քանի միլիոն մարդ է դրսում ապրում։ Ոնց անենք դա, համակարգի բերենք, որ այդ սփյուռքը առավոտ արթնանա գնա հայկական ապրանք ձեռք բերի։ Ուրեմն ով որ հայկական ապրանք ձեռք չի բերելու, ինքը այդ որ բառեր են օգտագործում, այդ բառն է պետք է օգտագործել։ Մենք նկատում պետք է կազմակերպենք, Հայաստանը պետք է դարձնենք կենտրոն, առանցք։ Եթե հայ մարդը ասում է շատ եմ սիրում Հայաստանը, բայց ոչ մի բան Հայաստանի համար չի անում, չի, ինչ ենք ասում։ Ասում ենք հայկական ապրանքը, եթե մի ցենտ թանկ է, դու մի ձեռք բերի հայկական ապրանքը, գնա ուրիշը ձեռք բեր։ Բայց եթե հայկական ապրանքը թեկուզ նույն գնին է, ուղղակի ասա հայկական ապրանք եմ ուզում ձեռք բերեմ։ Տեսեք Հայաստանը ոնց կզարգանա, ժամը 1 կզարգանա։ Սրա մասին է խոսքը, ինչ համակարգ ենք ստեղծելու, որ հայկական ապրանքները գնան Սփյուռքում, որտեղ որ կենտրոնացած են հայերը, այնտեղ վաճառվի հայկական ապրանք։ Ու իրենք բոլորը Սփյուռքում ասեն, որ պետք է գնանք հայկական ապրանք առնենք։ Խոսքը սրա մասին է։ Ու դուք ինչ եք անում, որ այլ երկրներում էլ վաճառենք։ Շնորհակալություն։ Պարոն Սուքիասյան, իհարկե Սփյուռքը շատ կարևոր է, բայց Սփյուռքի, միայն Սփյուռքի պոտենցիալով կամ միայն Սփյուռքի պոտենցիալի վրա, հայկական ապրանքների արտահանման վրա կենտրոնանալը մեզ շատ հա, այո, հա, շատ հեռու մեզ չի տանի, որովհետև նույն Միացյալ Նահանգներում երկար ժամանակ այս կենտրոնացած էր Սփյուռքի հնարավորության վրա ու այնտեղ երրորդ տեղը բերեցին։ Ես ասում նոր շուկաներ, եղած պայմանագրեր, հետո Սփյուռքը, հենց Սփյուռքը քաղաքական է։ Համաձայն եմ։ Ու դա բերել էր այն պրոբլեմի, որ Լոս Անջելեսում մի քանի 100 խանութ կա, այդ մի քանի 100 խանութից դուրս ցավոք սրտի շատ երկար ժամանակ չեն կարողանում դուրս գայինք։ Այստեղ պետք է իմ կարծիքով առհասարակ կենտրոնանալ ամերիկյան շուկայի վրա եւ գտնել մատակարարներ, որոնց հետ աշխատանքի արդյունքում հնարավոր կլինի շուկան ներթափանցել։ Այդ կոնտեքստում մենք այդ կոնտեքստում մենք մասնակցում ենք տարբեր միջոցառումների, այդ թվում էքսպոների, եւ որոշակի հաջողություններ ունենք։ Համաձայն եմ ձեզ հետ, որ մեծ հաջողություններ չեն եւ հիմնականում հաջողությունները այն ընկերությունների մոտ են, որ որոշակի քանակություն կարողանում են ապահովել, մասնավորապես գինիների դեպքում հենց այդպես էլ եղել է, այսինքն այն ընկերությունները, որոնք որ որոշակի քանակ եւ որակ իրար հետ կարողանում են ապահովել, իրենք են կարողացել պայմանագրեր ստորագրել, բայց պետք է շարունակենք այս ուղղությամբ աշխատանքը, այսինքն այստեղ չպետք է կանգնենք, անընդհատ պետք է բոլոր հնարավոր միջոցառումներին մասնակցենք եւ այդ առումով ունենք շատ, մենք այսպես ասած հետադարձ կապ ենք հաստատում մեր միջոցառումների շահառուների հետ եւ օրինակ անցած տարվա համար ունենք շատ բարձր գոհունակություն 3 միջոցառումից, ուրեմն Միացյալ Արաբական Էմիրությունների Gulfood միջոցառումը կա, գրեթե 100% գոհունակություն, այսինքն մարդիկ պայմանագրեր են կնքել գրեթե բոլորը եւ եւ արտահանումներ է սկսվել, եւ գոհունակության շատ բարձր ցուցանիշ ունենք Ֆրանսիայում Սիալից եւ էլի բավականին մեծ հետաքրքրություն, պայմանագրեր, կապեր եւ այլն, եւ Prodexpo-ն Ռուսաստանում, այսինքն սրանք շատ բարձր արդյունավետություն են ունեցել եւ ակնհայտորեն այս մասով մենք շարունակելու ենք։ Կարող եք լուծել, որ բոլորը մի պիտակով հանդես գան։ Բոլորը մի պիտակով են հանդես գալիս, որպես Եթե մի պիտակով հանդես գանք, մենք շատ մրցունակ, կայուն մի համակարգ կլինենք։ Եթե մի պիտակով չի, 50 կազմակերպություն տարբեր պիտակով ա գնում, չի կարող ենք մրցունակ լինել։ Կազմակերպությունները իրենց բրենդներով են ներկայանում, Հասկացա, բայց պիտակի գույնը, ձևը, Արմինիան, բան, ինչ-որ մի ձևի պետքա դա նույնացվի։ Մենք մեծ տաղավար ենք վերցնում, շատ մեծ, որոնք որ Ներողություն եմ խնդրում։ Մենք խնդիր ունենք, երբ որ գնում են բանակցելու, Պարոն Սուքիասյան, բրենդը նկատի ունեմ։ Չէ, որ գնում են բանակցելու, մարդիկ ասում են X քանակի կտակ, այդ X քանակը հնարավոր է Հայաստանում արտադրվում է, բայց 20-30 կազմակերպության կողմից։ Եթե դու ուզենաս, որ իրանց մոտ դրվի այդ շիշը կամ այդ ապրանքը, պետք է գոնե 90% նման բան պիտակ լինի։ Հա, այո, բրենդ ասածը բրենդ կդառնա ապագայում, եթե բոլորը միանան մի անվան տակ, ու որակն էլ վերահսկելի լինի։ Ամեն դեպքում մենք խրախուսում ենք նման մոտեցումները, բայց հասկանալի է, որ շատ հարցեր բիզնեսի որոշման տիրույթում է Պարոն գտնվում։ Պապյան, կարճ մի հատ հարցնեմ, էլի, հիմա որ վարդերը մեր ծաղիկները կներեք վաճառվում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, դրանք վաճառվում են, որովհետև մրցունակ են, թե որովհետև Սփյուռքն է օգնում վաճառել։ Դրանք բացարձակապես չեն գնում այնտեղ, որտեղ Սփյուռք ունենք մեծ, դրանք ուղղաթիռ ինքնաթիռներով գնում են, որովհետև պայմանագիր ունի կա որոշ կազմակերպություններ մատակարարների հետ եւ գնում են մեծ լոգիստիկ կենտրոններ, այդ լոգիստիկ կենտրոններից բաշխվում են ամբողջ Միացյալ Նահանգներ։ Նու ինքը գտնվում է արևմտյան ափում, այսինքն նկատի ունեմ այդ բացարձակապես այդ կազմակերպությունները գնացել են իրենց մարքեթինգային, լոգիստիկ կարողությունները զարգացնելով պարտներներ։ Ֆանտաստիկ արդյունք է, շատ լավ։ Այս բանը, այս պարզա բան եմ էլի, որ մենք մի հատ հասկանանք ինչ ենք ուզել, ինչ կարող ենք անել մենք։ Հիմա հնարավոր է, որ արտադրողը կապ չունենա իր արտադրանքի իրացման հետ, ինստիտուտ ստեղծվի, որ ասի էս էս պիտակով արտադրեք, էս որակով, էսքան շաքարայնությունով, էսքան էս ինչով, ես կվաճառեմ։ Կարող է մենք պետք է աջակցենք տենց կառույցների, պետությունը ինչ որ աջակցություն ցուցաբերի, որ այդ կառույցը գնա բոլոր գործարանները, պատվերները դնի, ինքն էլ իրացնի։ Ոնց որ ձեր ծաղիկը, մեր ծաղիկը, հիմա այդ կառույցը ձեռք է բերում, բաժանում է ամբողջ Ամերիկայի Միացյալ Նահանգների հարավային կամ, չգիտեմ, հյուսիսային հատվածում։ Շնորհակալություն։ Դուք շատ ճիշտ եք նշում, դասական լոգիստիկ կենտրոնների գաղափարի մասին եք խոսում։ Փաստացի այդպիսի լոգիստիկ կենտրոններ Հայաստանում այն ծավալով եւ այն ապրանքային քանակները, որոնք կսպասարկեն, չկան, բացառությամբ առանձին, այսպես ասած, դեպքերի փոքր, որոնք հիմնականում մրգի շուկայի դեպքում են գործում կամ բանջարեղենի, բայց մենք ունենք գործիքակազմ կառավարությունը, այդ նույն իմ նշած լիզինգի ծրագրով լոգիստիկ կենտրոնի ստեղծման համար անհրաժեշտ բոլոր սարքավորումները, մեքենաներ, սառնարաններ, բոլոր տեխնիկական միջոցներ եւ այլն, պետությունը մինչեւ 10%-ային կետը վարկի փոխհատուցում է, այսինքն եթե վարկը օրինակ 14% դրույքով է տրամադրված, 10-ը պետությունն է սուբսիդավորում, օրինակ 4%-ային կետը բիզնեսը, այսինքն մենք նաև այդ առումով, նաև այդ նպատակադրումով, որ Հայաստանում խոշոր լոգիստիկ կենտրոն չունենք, որտեղ հավաքվի այդ ապրանքները, խմբավորվի, միավորվի եւ մեկ միասնական բրենդով կամ հովանոցային եղանակով ենթաբրենդով արտահանվի, նաև այդ գործիքները առաջարկել ենք եւ նաև բոլոր հնարավոր ներդրողներին դրա մասին հուշում ենք, դրան այդ գաղափարի մասին խոսում ենք։ Պարոն Սուքիասյան, դուք նաև նշեցիք տարբեր այլ երկրների մասին, ԵԱՏՄ-ի համաձայնագրերը։ Իհարկե հասկանալի է, որ աշխարհագրական հեռավորությունից կախված եւ տարբեր այլ ցուցանիշներով շուկայի մեծություն, ֆիզիկական եւ ոչ միայն, տարբեր երկրներ Հայաստանի համար տարբեր նշանակություն ունեն։ Օրինակ Իրանը կամ Մոնղոլիան չեն կարող համեմատել հենց նույն շուկայի մեծությունից ելնելով կամ աշխարհագրական հեռավորություններից ելնելով, բայց այնուամենայնիվ բոլոր դեպքերում մենք շատ ուշադիր ենք թե բանակցությունների ժամանակ, որպեսզի փորձենք մաքսիմալ, եւ այդպես է, բոլոր երկրներն էլ այդպես են վարվում, իրենց համար զգայուն ապրանքների մասով մաքսիմալ արդյունավետ լուծումների հասնել, եւ այստեղ բնականաբար մեզ համար երկու առումով է կարևոր, մի դեպքում ինքը արտահանման շուկա է, մյուս դեպքում ինքը հնարավոր, այսպես ասած, էժան հումքի աղբյուր եւ շուկա է, չնայած ես նշեմ, որ կառավարությունը ունի մի ծրագիր, որը կոչվում է գերակա ոլորտներում ուրեմն աջակցության ծրագիր, ինչը ենթադրում դա, երբ որ կառավարությունը որոշակի ոլորտներ գերակա է համարել եւ այդ ոլորտներից օրինակ ամենակարևորը մշակող արդյունաբերությունն է, եւ քանի որ մեր նպատակն է հնարավորինս տնտեսապես բարդ ապրանքներ արտահանել, որպեսզի մեր այդ բարդության ինդեքսը, complexity ինդեքսը բարձրացնենք, մենք մեծ ուշադրություն ենք դարձնում նրա վրա, որպեսզի Հայաստանում ապրանքների արժեշղթան երկարի։ Այդ պատճառով մենք հումքի ներմուծման, այո, հումքի ներմուծման վրա մաքսատուրքի ազատման արտոնություն ենք տալիս երբեմն, եթե կազմակերպությունը խոստանում է նոր աշխատատեղեր ստեղծել, եթե կազմակերպությունը խոստանում է արտադրական կարողությունները մեծացնել եւ նոր Ներողություն եմ խնդրում, բայց ինձ մի բան է հետաքրքրում։ Մենք 25 թվականն ենք, մարտ ամիսն է։ Դուք 24 թվականի ձեր եզրահանգումը, ձեր վերլուծությունները, ձեր տեսած առևտուրը, ձեր տեսած արտադրական հզորությունները, ձեր տված լիզինգը, ձեր պետության, կառավարության աջակցությունը, որ սարքավորումներ ներկրեն, պետության կողմից աջակցվել է։ Ինչ պոտենցիալ ենք տեսնում 25-ի, այսօր մենք մարտն ենք։ Մենք հունիսին ինչ աճ կունենանք, որ ոլորտներում ավելի մրցունակ կլինենք, եւ սեպտեմբերին որ ոլորտներում, 26 թվականի հունվարից որ ոլորտներում։ Սա պետք է ամեն օրվա աշխատանք լինի։ Այս վերջերս ես մի բան եմ նկատել, տեսել եմ դրսում, հետո սկսել եմ վերլուծել։ Գալիս է օդանավակայանում, տեսա Greek Jewellery, բայց ես արդեն այնտեղ խոսել էի մարդկանց հետ, ասել էին մեր Հունաստանի լավագույն ոսկերիչները հայեր են, բայց բռնել է գրել է Greek Jewellery։ Greek Jewellery չկար բանում Աթենքում։ Հարյուրավոր խանութներ էր, տարբեր մարդիկ կատարում էին, բայց որպեսզի տուրիզմի ու մարդկանց գիտակցության մեջ այդ տպավորությունը լինի, Greek Jewellery էր գրած։ Հիմա ուզում ասեմ, մենք հայերս ամբողջ աշխարհում ամենալավ ոսկերիչներն են։ Արմենիան ոսկերչությունն ուր է, որ չունենք։ Նկատի ունեմ Մարդիկ արդեն մտածում են ոնց անեն ամեն մի փոքր բանից իրանց երկրին, իրանց ոլորտներին աջակցություն բերեն։ Հիմա ես ասում եմ, պարոն Պապոյան ջան, խնդրում եմ ինձ ասեք, 26 թվականից որ ոլորտներում ինչ նոր ոլորտներ կլինեն, ինչ նոր արտադրատեսակներ կլինեն, ինչ նոր սարքավորումներ կլինեն, որ մենք տեսնենք այն, որ ասեցի, երրորդ տեղում ենք համախառն ներքին արդյունքով Ռուսաստանից, Ղազախստանից հետո, կարող է գանք հավասարվենք Ղազախստանին, ունենք այդ պոտենցիալը, ո՞րն է, որոնք են դրանք, սրա մասին է պետք խոսել, խնդրում եմ։ Այն որ երբ որ Սփյուռքն ասեցի, Սփյուռքը երրորդ տեղում էր, բայց դա քաղաքական բանով ասեցի, որ հասկանանք, որ մեր Սփյուռքն էլ այդքան ասում ենք Սփյուռք, Սփյուռք, իրանք էլ պետք է մի բան անեն։ Շնորհակալ։ Ես ներողություն եմ խնդրում, հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ պարոն Պապյան, ամփոփեք, մեր երկու գործընկերներն էլ պետք է ելույթով հանդես գան, որից հետո դուք էլի հարց ունեք։ Եւ այդ էկոնոմիկայի մասը մյուս հարցի շրջանակում խնդրում ենք պարոն Պապյան այդ։ Այո, հիմա մենք ինչ ենք անելու, ուր ենք գնում, չէ՞։ Եթե չես քննարկում, մեզ պետք չի։ Ուրիշ բան նկատի ունեմ, պարոն։ Ներողություն, մի վայրկյան, պարոն Հակոբյան ջան, մի վայրկյան։ Միացրեք։ Մենք հիմա պետք է հասկանանք։ Միացրեք խոսքը։ Մենք պետք է հասկանանք մեր այս ԵԱՏՄ-ում եղած ժամանակահատվածը մեզ ինչ տվեց, որակի լավացում տվեց, կոոպերացիաներ ստեղծվեց, նոր ինչ-որ հումքեր, նյութեր բերեցինք, նոր սարքավորումներ եկավ, նոր արտադրանք տվեցինք։ Ինչ ենք անելու մենք, ուր ենք գնում, ինչ նպատակներ ունենք, հայկական հումքը օգտագործում ենք, չենք օգտագործում։ Հայաստան ներմուծվող ապրանքների փոխարինող երբեք մտածելու, որ եթե 10 ապրանք, այս պայմանական եմ ասում, դրանցից գոնե 8-ը փոխարինենք հայկականով, կամ 5-ը, կամ 3-ը։ Կա այդ, հիմա հակառակ դեպքում ինչ որ քննարկենք, այդ նշանակում է եկել ենք ուղղակի քննարկենք ինչ որ, չգիտեմ էլ ինչ։ Շնորհակալություն, ասեք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հիմա հերթով անդրադառնամ, պարոն Սուքիասյան, ամենալավ պատասխանը ձեր հարցերի ենթադրում եմ կարող է տալ այսօր, նաև կօգտվեմ առիթից եւ կներկայացնեմ էկոնոմիկայի նախարարության կողմից իրականացվող աջակցության ծրագրերը։ Ինչու՞, որովհետեւ այդ աջակցության ծրագրերը հենց այդ հարցերին պատասխանելու մասին են։ Եթե իրենք չեն պատասխանի այդ հարցերին, բնականաբար ուրեմն մենք ինչ որ լավարկումներ պետք է անեն։ Եթե պատասխանեն, հերթականությամբ գնանք։ Առաջինը սկսեմ տնտեսության արդիականացման միջոցառումից, դրա մասին ես նշեցի։ Ինչն է, ինչու ենք այդ ծրագիրը անում։ Այդ ծրագրի նպատակը հետևյալն է. մեր հին խորհրդային կամ 90-ականներին երկրորդային շուկաներից ձեռք բերված մեքենասարքավորումները փոխարինել ժամանակակից եվրոպական, ամերիկյան, ճապոնական եւ այլ մեքենա սարքավորումներով, մրցունակ սարքավորումներ, որոնք նույն ապրանքի արտադրության համար ծախսում են շատ ավելի քիչ հումք, շատ ավելի քիչ կորուստ են ունենում, շատ ավելի քիչ էլեկտրաէներգիա, ձայնը ավելի քիչ, երևի թե միակ բանը, որը կարա նաև բացասական մյուս էֆեկտներ ունենա, այո, աշխատուժ են ավելի քիչ օգտագործում, բայց այդ էլ դա դրանից չեն կարող խուսափել, այդ դա է։ Հաջորդ ծրագիրը։ Տեսեք, մենք ենթակառուցվածքներ ներդրումների դիմաց մենք աջակցում ենք բոլոր ներդրողներին Հայաստանում կատարել ներդրումներ։ Ну, մեծ ոլորտ կամ իհարկե որոշակի բացառություններ, բայց հիմնականում մենք ինչ ենք ասում ներդրողին, օրինակ 1 միլիարդ դրամի ներդրում անող ներդրում, փոքր, 1 միլիարդ փոքր ներդրում է մեծ հաշվով, հա։ Մենք իրան ասում ենք, քեզ անհրաժեշտ է կապիտալ ծախսերից ուրեմն 20% չափով, քո ներդրումների 20% չափով մենք քեզ քո համար կապիտալ ծախսեր ենք անում, օրինակ, բաների, ենթակառուցվածքների համար, ասենք էլեկտրաէներգիայի, գազ եւ այլն։ Սա 40-50 հատ գործարան իր ենթակառուցվածքներով կանգնած է, նույնը վերցնենք Աբովյանի սիրուս 120,000 քառակուսի մետր կանգնած է, տանիքների վրա արդեն ծառ է աճում, կաբեր, բանը, մալուխները 5 տիպի մալուխ կա, որտեղ ժամանակին ինքը համարվել է որպես բան, փոստային բան, հասցեով գործարան, ինչ որ ձևով ռազմական բան ա ունեցել, ուղղվածություն ա ունեցել։ Այդ շենք շինությունները քանդ ու քարափ եղած, Փոխանակ ասեք, էտա ենթակառուցվածքները, ասում եք մենք ստեղծենք։ Այդ ստեղծած ենթակառուցվածքը չի աշխատում։ Ինչ ենթակառուցվածք։ Դուք պետք է դրա համար, այդ կլաստերները նրա համար է, որ ասես, պարոն, դու ոչ թե այնտեղ արա այս գործը, արի ստեղ, քեզ երեք անգամ քեզանից էժան կնստի, այն ինչ որ դու այսօր ես որոշել։ Դրա համար խնդրում եմ, այդ ամենավատ ծրագիրն ա եղել մեր պատմության մեջ, որը ես քննադատել եմ, ձեր նախորդ նախարարն ա բերել, ես էլ ասում եմ սխալ ա։ Եկեք գնացեք տասնյակ գործարան ցույց տամ, որտեղ որ ենթակառուցվածքները կա, էլ դրա կարիքը չկա դու գումար ծախսես։ Հիմա այդ գումարը ծախսում ենք, որ ինչ անենք։ Շնորհակալություն։ Պարոն Սուքիասյան, ամեն ինչ լավ է։ Կներեք, պետգույքի պատասխանը։ Պետգույքի հարց չի, դա անձնական ունեցվածք է, եւ այդ մարդիկ այնպիսի գներով են առաջարկում, երբ որ գործարար գալիս է, ասում է, ես ուզում եմ նույն օրինակ ձեր նշած գործարանը, այնպիսի գնով են առաջարկում, որ մարդը ասում է, ես ավելի լավ է կողքը օգտվեմ կառավարության առաջարկած ենթակառուցվածքների ներդրումների դիմաց ծրագրից, գործարան կառուցեմ, կառավարությունն էլ իմ համար ենթակառուցվածք ապահովի, դա շատ ավելի էժան է նստելու, քան այդ գործարանը, որովհետև ցավոք սրտի հիմա լավ ա, վատ ա, էդ ա։ Մենք ունենք մի իրավիճակ, որ մարդիկ շատ էժան գներով կարող է սեփականաշնորհել ինչ-որ բաներ եւ այսօր չեն աշխատացնում, հետն էլ բարձր գներ են սահմանել եւ այլ տնտեսվարողներ, որոնք տնտեսական ակտիվություն են ուզում ցուցաբերեն տվյալ տարածքում, իրենց տնտեսապես նպատակահարմար չէ, այսինքն նախընտրում են նոր գործարան կառուցել, քան թե հին գործարանը վերագործարկել։ Սա մեկ։ Երկրորդ գործիքական Կարող եմ ձեզ օրինակ բերեմ, որ 1400 անգամ այդ տարածքը 1400 անգամ ավելի մեծ արդյունք է տվել, որտեվ դա մի մեծ համակարգի մեջ մեկ-երկու մասնաշենքեր, մի մասնաշենքը ձեռք բերվեց 5 անգամ ավելի էժան, քան շուկայական գինն էր, որտեվ այդ մարդուն գումար էր պետք տաներ, բանկերը փակեր, այդ սեփականատիրոջը 1400 անգամ ավել այդ կառույցը շրջանառություն ա տվել ու հարկեր ա տվել պետությանը։ Իմ ասածը դրա մասին է։ Հիմա սա կարանք որպես օրինակ ես հասցեն էլ ասեմ, նկարներն էլ ցույց տամ, գործունեության ոլորտն էլ ասեմ ու քանի աշխատատեղ ա ստեղծել դա։ Եթե ուզում եք, ես կարամ մի ժամ հետո ասեմ, ձեզ ուղարկեն, որ դրանից հետո այդ ճանապարհով գնանք առաջ։ Էս տենց չի լինի։ Պարոն Սուքիասյան, բոլոր ճանապարհներն էլ պետք է լինեն։ Ինձ թվում է, որպեսզի նաև դրանով մրցակցային միջավայր ստեղծենք, որովհետև այս գործիքը ինքը ստիպում է, այո, այդ սեփականատերերի նաև ըստ էության որոշակի մրցունակ եւ շուկայականին մոտ գներ առաջարկել, եւ դա կարծում եմ իրանք կարևոր են։ Մենք ինչ մեզ համար ինչ կարևոր, այսպես ասած, ծրագրեր կան, որոնց վրա մենք ուշադրություն ենք դարձնում։ Առաջին հաջորդիվ կապիտալի շուկայի զարգացումն է մեզ համար կարևոր եւ դրա համար թողարկման եւ վարկանշավորման ծրագիրն ենք իրականացրել եւ եթե նախկինում իրական տնտեսության մեջ, տնտեսության իրական հատվածում գրեթե շատ քիչ ընկերություններ կային, որոնք որ երբևէ թողարկում էին արել կամ վարկանշավորում էին ձեռք բերել, ապա պետք է նշեմ միայն այս ծրագրով արդեն վերջին 6-7 ամսում, վերջին 1 տարում համախառն իրար հետ երեք ընկերություն արդեն իսկ գնացել է թողարկման եւ շարունակելու եւ մի քանի ընկերությունների հետ հիմա ակտիվ բանակցում ենք։ Այս սա նույնպես կարևոր է, որպեսզի այն ավանդական ֆինանսավորման գործիքներից դուրս գանք եւ այլ ֆինանսավորման գործիքներ գտնեն մեր կազմակերպությունները։ Տնտեսապես բարդ ապրանքների արտադրության պետական աջակցության ծրագիրը նույնպես կարևոր ծրագիր է եւ այն ընկերությունները, որոնք որ որոշակի մասնավորապես 1 միլիարդ դրամ առնվազն ներդրումներ են իրականացնում եւ այդ ներդրումների արդյունքում ստեղծվելու են նոր արտադրական հզորություններ, նոր գործարաններ, որոնց արդյունքում ուրեմն տնտեսապես բարդ ապրանքներ են արտահանվելու, ապա մենք այդ ընկերություններին տալիս ենք ուրեմն փոխհատուցումներ տարբեր, այնտեղ տարբեր փուլերով 30%, 10% եւ այսպես շարունակ։ Եւ ուզում եմ նշել, որ այս ծրագրից հիմա օգտվող օրինակ մեկ գործարան կա, դեղագործական ընկերություն է, ով 6.5 միլիարդ դրամի ներդրում է անում եւ դեղերը արտադրելու եւ այդ դեղերը արտահանվելու են շուկաներ։ Այսինքն դա տնտեսապես բարդ ապրանքի մեկ օրինակ եւ մենք մեր քաղաքականությունը այդպիսին է, որպեսզի մենք տնտեսապես բարդ վերջնական արտադրանքներ ուրեմն թողարկենք։ Հաջորդը ես արդեն նշեցի, որ մեզ համար շատ կարևոր նշանակություն ունի մշակող արդյունաբերության զարգացումը, ընդ որում այստեղ մենք քաղաքականությունը եւ այսպես ասած հրող եւ քաշող քաղաքականություններ ենք իրականացնում։ Ինչ նկատի ունեմ հրող եւ ինչ նկատի ունեմ քաշող ասելով։ Հրող ասելով նկատի ունեմ այն քաղաքականությունը, երբ որ մենք օգնում ենք, աջակցում ենք, որպեսզի տեղական, որպեսզի մշակող արդյունաբերությունը զարգանա։ Օրինակ, երբ որ ասում ենք, որ հումքի համար մաքսատուրքից ազատում ենք, կամ ունենք մշակող արդյունաբերության ոլորտում աշխատողների աջակցության ծրագիր, երբ որ եկամտային հարկն ենք իրենց փոխհատուցում որոշակի պայմանների ապահովման պարագայում, մենք օգնում ենք, որպեսզի արտադրությունը զարգանա, ինքնարժեքը իջնի, բայց միևնույն ժամանակ մենք նաև քաշող քաղաքականություն ենք իրականացնում եւ ինչ նկատի ունեմ, երբ որ մենք մրցունակ ենք դարձնում ապրանքը արդեն վերջնական սպառման վայրում։ Այդ պարագայում մենք ինչ ենք անում դրա համար, օրինակ նույն ուրեմն արտահանման խթանման նպատակով այդ օժանդակության ծրագիրը մաքսատուրքի փոխհատուցման մեզ հնարավորություն է տալիս այդ ավելի մրցունակ ապրանքներ ստանալ վերջնական շուկաներում եւ դրանով նաև արտադրությունը այստեղ խթանել։ Այսինքն եւ արտադրության վայրում եւ վաճառքի վայրում մենք աջակցության քաղաքականություն ենք իրականացնում կամ մարքեթինգային ծախսերի մասով։